Ողջույն սիրելիներս, բարի վերադարձ մեր ալիք։ Այսօրվա տեսանյութում ուզում եմ ձեզ ցույց տալ, թե ինչպես կարելի է ամռանը ունենալ թանկ արժեք, նրբաճաշակ տեսք առանց մեծ ծախսերի։ Եթե փնտրում եք ոճային, կանացի, պարզ հագուստներ, որոնք թարմացնում են ձեր կերպարը, ուրեմն ճիշտ տեղում եք։ Եկեք սկսենք։ 1. Մինիմալիստ սպիտակ զգեստ։ Այս տեսքը իմ սիրելիներից է։ Սպիտակ շերտավոր զգեստ, վրան թեթև երկար կարդիգան, որն իր հերթին համադրվում է կոկիկ պայուսակի, պարզ սանդալների և ոսկեգույն աքսեսուարների հետ։ Այս կերպարը պարզ է, բայց աննախադեպ էլեգանտ։ 2. Կանացի վերնաշապիկ զգեստ։ Սպիտակ վերնաշապիկ զգեստը իսկական փրկություն է ամռանը։ Այն հավասարակշռում է նրբությունը և հանգստությունը։ Համադրեք այն նեյտրալ սանդալների կամ էսպադրիլների հետ, ավելացնելով մի փոքրիկ զարդ, օրինակ ապարանջան, և կունենաք թեթև ու կանացի ամբողջական տեսք։ 3. Նեյտրալ կերպար, ամբողջությամբ սպիտակ։ Սպիտակ վերնաշապիկ և սպիտակ տաբատ՝ սա ներդաշնակություն է, որը բարձրակարգ կերպար է ստեղծում։ Այո, մի փոքր դժվար է ճիշտ ստանալ այս համադրությունը, բայց եթե ստացվի, շքեղ կնայվի։ Լրացրեք այն շագանակագույն գոտիով և նույն երանգի պայուսակով, և ձեր կերպարն արդեն խոսում է իր բարձր ճաշակի մասին։ 4. Էլեգանտ շորտեր։ Շորտերը կարող են անփույթ թվալ, բայց այս ճիշտ մոտեցմամբ կարելի է միանգամայն կոկիկ տեսք ստանալ նաև շորտերով։ Համադրեք այն սպիտակ վերնաշապիկի հետ, ավելացրեք սև մինիմալիստ սանդալներ և չեզոք երանգի պայուսակ, և կունենաք ամառային էլեգանտ լուծում։ 5. Կերպար պոլկա կետավոր զգեստով։ Եթե ցանկանում եք մի փոքր չարաճճիություն, ապա ընտրեք պոլկա կետավոր զգեստ։ Միդի երկարության այս զգեստը համադրվում է սպիտակ պլատֆորմ կոշիկների կամ կարճ կրունկների հետ և փոքր պուպուշ պայուսակով, դարձնելով կերպարն էլեգանտ ու չարաճճի։ 6. Սլացիկ սև զգեստ ծղոտե աքսեսուարներով։ Սև ամառային զգեստը ամենասովորական կտորներից մեկը, կարող է ամենաշքեղ տեսքն ունենալ։ Համադրեք այն ծղոտե պայուսակի, լայնեզր գլխարկի և արևային ակնոցների հետ ու կունենաք այն եվրոպական արձակուրդի հաճելի տեսքը։ 7. Վուշից սեթ։ Ավելի կառուցվածքային ինչ-որ բան փնտրողների համար առաջարկում եմ վուշից բլեյզեր, համադրված շորտերի կամ բաց գույնի տաբատի հետ։ Ներսում բարակ տոպ։ Ավարտեք կերպարը հանգիստ ոճի սանդալներով և ոսկեգույն ականջօղերով ու կունենաք նրբագեղ ու ժամանակակից կերպար։ Ահա սրանք էին այսօրվա լուքային գոհարները, որը ավելի շատ հավանեցիք, գրեք մեզ մեկնաբանությունների բաժնում։ Մի մոռացեք նաև բաժանորդագրվել։ Ամենայն բարիք ձեզ և մինչ հանդիպում։